Մեր մոտ հիմնականում ընդգրկվում են եւ ռեցինգային ցուցակներ եւ ընդհանուր առմամբ համամասնական ցուցակներ բոլոր մեր տարածաշրջանային կառույցների ղեկավարները, այդ թվում նաեւ համակարգող խորհրդի նախականները։ Ես Շիրակի մարզի համակարգող խորհրդի նախականը։ 3 հոգի դուրս են եկել, բայց հազարավոր երիտասարդներ մի քանի օրում միացել են մեզ։ Եվ այսօր բավականին մեծ է հոսքը դեպի հայկական վերածնունդ, որովհետև մարդիկ հավատում, վստահում, զորակցում եւ հույսեր են կապում մեր հետ։ Եվ դրա վառ ապացույցներ, երբ ընտանը 1-1.5 տարեկան լինելով հայկական վերածնունդը, դեռ 2016 թվականի ամռանը մասնակցեց տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին, եւ կարելի ասել, որ բավականին խոստումնալից արդյունքներ արձանագրվեց։ Այսինքն մենք ընդհանուր առմամբ ամբողջ Հայաստանով մեկ մասնակցելով զբաղեցրեցինք երկրորդ տեղը, ունենալով ավելի քան 400-ից ավել ավականու անդամներ, ընդդրված համայնքի ղեկավարներ։ Մի խոսքով ուզում եմ ասել, որ դա յուրաքանչյուրի գործն է։ Ես ընդամենը բացեմ ցուցակը, մի բան հայտնի է, որ այսօր ցուցակը առաջնորդելու է ղեկավարը Արթուր Պարտասարյանը։ Սա հայտնի է միանգամից ասել։ Չեն կարող մեզ բոլորիս հայտնի չարությունից, նախանձից, կուրացածները ձերկերը ցալած նստեն։ Պետք է փորձեն, չէ, իրենց այն պատվերները հասցնեն իրենց այն սուր եւ բուտ գործիքների օգնությամբ, որովհետեւ կյանքի կոչեն, փորձեն ցեխոդել եւ այլն եւ այլն։ Մենք դրան չենք նայում, առհամարում ենք, իհարկե ցանկացած պահին արժանի հակահարվածը ստանում են եւ ստանալու են։ Մենք, գիտեք ինչ, հետեւյալը ասեմ, մենք հբարթ ենք, մենք շիդակ ենք մեր հասարակության հետ, մենք ունենք մեր ծրագրերը, մեր ընդրազանգվածը, որը քնալով ավելանում է, ով ինչ ուզում է խոսալ, ցանկացած ընտրությունից առաջ փորձել են ու մեղմ ասած այս միտումնավոր մեր ժողովրդի այն կարծիքը շեղել, բայց հերթական անգամ ընտրություններից հետո երասխապ են եղել։ Քիչ առաջ ես ասացի, մենք արդեն իսկ միայնակ չենք։ Չէ, նկատի ունենք այն, այլ Հիմա հետեւյալը ասեմ, այս պահի դրությամբ դեռ քննարկումները շարունակվում են եւ սարերի հետեւում չէ, հաշված օրերը մնաց է, առաջիկա շաբաթվան տացքում ամեն ինչ պարզ կլինի։ Ես ուղղակի չեմ ուզում, իհարկե կան ամեն ժամ այսօր կան քննարկումներ, այդ թվում նաեւ տարբեր կազմակերպությունների, այդ թվում նաև քաղաքական, հենց 3 ինձ զանգել է, ուղղակի չեմ ուզում այդ մասին խոսել, քաղաքական ուժերից մեկի ղեկավարը։ Եվ քնտրել է հանդիպում, վաղը հանդիպելու եմ։ Ես ուղղակի չգիտեմ ինչ կստացվի քննարկումների արդյունքում, չեմ ասի այս պահի դրությամբ, որովհետև արդյունքները հրապարակեք։ Իհարկե, որ հանդիպեցինք, կհրապարակենք։ Մենք բոլորի հետ էլ աշխատում ենք, շարունակում ենք աշխատել։ Այս ընթացքում հայկական վերածնունդը երբեւս ընդրազանգվածը չի քչացել, որտեղ միշտ խոսվում է, որ ձեր հեղինակությունը վարկանի շահստիճանաբար իջնում են որոշ այսպես գործոնների արդյունքում, դուք տեսնում եք նման միտում։ Ճիշտն ասած, ես այդ կարծիքը չեմ կիսում, դա ագնհայտ իրականությունից շեղված կարծիք է, օր-օրի վարկանիշը ավելանում է, եւ այդ վարկանիշի բնութագիրը պետք է գործնականում մենք տանք գնադականը, իսկ գործնականում ընդամենը սեպտեմբեր ամսի տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները։ Որտեղ նկատեցիք, որ մեր վարկանիշը իջավ։ Հակառակ, մենք բավականին լավ վստահության քվեներ ստացանք մեր ժողովրդից, եւ հիմա արդեն 2 տարեկան են։ Այս ժամանակ դեռ 1 տարեկան է։ Հիմա 2 տարեկան ենք եւ ի՞նչ թվում է, ասում է որևէ մեկը թող կարծիք կազմելու չտաբի, ասում է ժողովրդական խոսքա, թող առուն չդրած հոգ չասեն, սպասեք առաջիկայում ընտրությունը եւ կտեսնեք։ Այո, հայազգը պետք է գիտակցի, որ հայկական վերածննդի հաղթանակը դա մեր ժողովրդի հաղթանակն է լինելու, որովհետեւ այո, մի նոր վերածնունդ է պետք մեր ժողովրդին ու ազգին, մեր երկրին, որովհետև մենք կարողանանք վերջ դնել այս համատարած աղքատությանը, գործազրկությանը եւ արդագաղթին։ Իսկ մեր ծրագրերը միշտ եղել են կենսունակ եւ ժողովուրդը, հետեւելով մեր անզիջում եւ արտար ու շիդակ պայքարին, միշտ մեր թիգունքին եղել է, կանգնել է, վստահել է եւ ծայներ տվել է։ Իսկ էժանագին զրբարդողներ, կանխամտածված գրոշներով ծախված վերլուծաբաններ կամ կրճակներ միշտ է փորձել են, դա նորություն չէ հայրենի քաղաքական դաշտում, ոչ միայն մեր նկատմամբ, այլ տարբեր քաղաքական ուժերի նկատմամբ։ Ինչ է նկատվում, այսօր վախենալու հարց չի, ես կողմ եմ արտար ու շիդակ մրցակցության, ես հիմա պարզ ճակատ ասում եմ, կանգնած եմ, տարիներ շարունակ մասնակցել ենք ընտրության, տասնյակ հազարավոր
ձայներ եմ տարել ես Շիրակի մարզից։ Բոլորովին վերջին ընտրությամբ այն ինչ կատարվեց մեր նկատմամբ, այն շանտաժը զրբարդությանը եւ թողամարություն ունենան հերոստատեսությունները անդրադառնան, որ մեր ժողովուրդը առավել եւս աղետի գոտու ազգապնակությունը քաջատեղյակ է, ճանաչում է մեզ, երկիրը փոքր է եւ ճանաչելով հերթական անգամ հազարավոր վստահության քվեներ տվեցին։ Իսկ այն ինչ տեղի ունեցավ, գիտեք, այն քայլող տագանքների կողմից մեր նկատմամբ, որ զրբարդեցին եւ վերջի վարյաններին փորձեցին տաբալել մեր քարոզարշավը բնութարբեր, ասում է, պիտակներ կպցնելով մեզ, օրերս բացահայտվեց դեմքեր եւ պատրվեց։ Այդպես է շարունակվելու։